Ինչպես շահավետ խնայողություններ կատարել։ Ուշտեշուտ բոլորիս մոտ ցակում է այն հարցը, թե ուր կարելի է ներդնել տարիներով կուտակված գումարը։ Ինչպես անել, որ փողն աշխատի եւ մեզ եկամուտ բերի։ Այսօր կխոսենք գրագետ եւ շահավետ ներդրումներ կատարելու մասին։ Հաջող ներդրումների շնորհիվ կարող ենք ապահովել մեր ֆինանսական անկախությունն ու բարեկեցությունը երկարաժամկետ հեռանկարում։ Լինենք տեղեկացված եւ ճիշտ կառավարենք մեր փողը։ Խնայողություններ կարելի է կատարել, եթե ծախսեք ավելի քիչ գումար, քան վաստակում եք։ Ցանկալի է կուտակել եկամտի առնվազն 1/4 մասը եւ խնայած գումարով ներդրում կատարել, որպեսզի լրացուցիչ եկամուտ ստանաք։ Օրինակ, ավանդներ դնել բանկում, անշարժ գույք կամ թանկարժեք մետաղներ գնել։ Մինչ այդ, եկեք տեսնենք, թե ինչ կլինի մեր խնայած գումարի հետ, եթե այն ոչ թե ներդնենք, այլ պահենք այն տանը։ Պատկերավոր ասած, ներքնակի տակ։ Մեկ տարի հետո, հաշվելով այդ գումարը, կպարզենք, որ դրա որոշ մասը կորցրել ենք արժե զարգման պատճառով։ Այո, գնաճը կուտի մեր եկամտի մի մասը։ Եվ եթե մեկ տարի առաջ այդ գումարով կարող էին գնել, ասենք, բազմոց, ապա այժմ միայն բազկաթոռ։ Ուրեմն փողերը պետք է աշխատեն, բայց ինչպես դա անել։ Այսօր առավել հեռանկարային ուղություններից է արժե թղթերի զարգբերումը, որոնք թողարկում են բաժնետիրական ընկերությունները։ Փորձենք հասկանալ, թե ինչու։ Ինչ է բաժնետոմսը։ Բաժնետոմսը հավաստում է սեփականատիրոջ սեփականության իրավունքը ընկերության որոշակի գույքի նկատմամբ։ Պարզացած, բաժնետոմսը փաստում է, որ այն գնողը ներդրում ունի տվյալ բաժնետիրական ընկերության կանոնադրական կապիտալում։ Այսինքն, դուք դառնում եք տվյալ ընկերության իրական ակտիվի սեփականատեր, ստանում ընկերության կառավարման գործընթացում մասնակցելու և այն վերահսկելու իրավունք։ Դուք մասնակցում եք ընկերության բաժնետերերի ժողովին և ունենում ձայնի իրավունք ձեր գնած բաժնետոմսերի քանակին համապատասխան։ Ինչպես դառնալ բաժնետեր։ Մեզ նման սովորական մարդկանց, ֆիզիկական անձանց, արժե թղթեր ձեռք բերելու և բաժնետեր դառնալու համար պետք է համապատասխան պայմանագիր կնքել մասնագիտացված միջնորդի, բրոքերի հետ։ Բրոքերն իր հաճախորդի, այսինքն մեր հանձնարարականով, բորսայում կգնի և կվաճառի մեր իսկ նախընտրած բաժնետոմսերը։ Ի դեպ, ֆոնդային բորսայի աշխատանքը հստակ կանոնակարգված է և վերահսկվում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից։ Ինչպես ստանալ եկամուտ։ Բաժնետոմսերի շուկան կարող է լուրջ եկամուտ ապահովել՝ ի տարբերություն գումարի խնայման այլ տարբերակների։ Բաժնետերերը ստանում են շահաբաժիններ, կազմակերպության շահույթի մի մասը։ Մենք կարող ենք նաև վաճառել գնված բաժնետոմսերը ավելի բարձր գնով, քան գնել ենք։ Շուկայի մասնակիցները խորհուրդ են տալիս զինվել համբերությամբ և բաժնետոմսերում ներդրումներ կատարել երկարաժամկետ կտրվածքով, այսինքն անմիջապես գնումից հետո չվաճառել բաժնետոմսերը և թողնել, որ ակնկալվող եկամուտը հասունանա։ Դրա արդյունավետությունը հատկապես զգալի է բարձր իրացվելիություն ունեցող բաժնետոմսերի պարագայում, երբ դրանք թողարկված են հայտնի և վստահություն վայելող ընկերությունների կողմից։ Ի դեպ, նման թողարկումները կարող են լինել սահմանափակ և կարճ ժամանակում սպառվել, այնպես որ, եթե որոշել եք լրացուցիչ եկամուտ ստեղծել, անհրաժեշտ է փնտրել հետաքրքիր առաջարկներ և արագ կողմնորոշվել շուկայում։ Ինչ է IPO-ն։ IPO-ի գործընթացը ենթադրում է ընկերության բաժնետոմսերի թողարկում և վաճառք ինչպես խոշոր ներդրողներին, այնպես էլ լայն հասարակությանը։ Որպես կանոն, IPO իրականացրած ընկերությունը դառնում է ավելի թափանցիկ և վստահելի, ինչը նպաստում է բիզնեսի հետագա զարգացմանը և միջազգային շուկաներ դուրս գալուն։ Այդպես ընկերությունները դառնում են ավելի հանրային, ժողովրդական։ IPO-ն բավականին ծավալուն գործընթաց է և բաղկացած է մի քանի փուլերից։ Սկզբում ուսումնասիրվում է ընկերության գործունեությունը, գնահատական տրվում բիզնեսին, այնուհետև սկսվում են նախապատրաստական աշխատանքները, այդ թվում ազդագրի թողարկումը, որը պարունակում է ընկերության գործունեության բոլոր ուղությունների վերաբերյալ սպառիչ և հավաստի տեղեկատվություն։ Այսինքն, հաջող IPO անելու համար ընկերությունը պետք է ունենա կայուն ֆինանսական վիճակ, զարգացման հեռանկարներ, վայելի հասարակության և ներդրողների վստահությունը։ Ըստ էության, բաժնետոմսն ապրանք է, որը կարելի է գնել և վաճառել արժե թղթերի շուկայում։ Եթե տվյալ ընկերությունը բավականին հեղինակություն ունի և վայելում է ժողովրդի վստահությունը, ապա և բաժնետոմսերը որպես կանոն ունենում են բարձր իրացվելիություն։ Այսինքն, բաժնետոմսը կարճ ժամանակամիջոցում կարելի է վերածել դրամական միջոցի և գրանցել զգալի եկամուտ։ Ստացեք լրացուցիչ եկամուտ և զգացեք ձեզ բաժնետեր։